Նոյեմբերի 1-ին ժամը 20:30-ից 23:40-ն 20, 20, ընկած ժամանակահատվածում թեժ մարտեր են ընդդացել Ադրբեջանը Արցախյան ճակատային գծի հյուսիս արևմտյան հատվածում։ Արցախի պաշտպանության բանակից հայտնում են, որ մասնավորապես պաշտպանության բանակի երկու հանգույցային դիրքի ուղությամբ ադրբեջանական կողմը վاشտի գազմով ձեռնարկել է հարցակում, որը միջդիրքային համար մարտերի արցունքում բանակային ստորաբաժանումների կողմից կասեցվել է։ Թշնամին մեծ կորուստներով դիմել է փախուստին։ Փախչող հակառակորդը արկելափակ valadzoreric 1-ում եւ հայկական ուժերը ականանետային դիպուկ գրակով շարունակել են վերջինիս լիակատար ոչնչացման գործողությունը նույն ուղությամբ հակառակորդը եւս մեկ հարցակում է ձեռնարկել դասակի գազմով, որը նույնպես Պաշտպանության բանակի կողմից ժամանակին հավաստանշվել ու ձեռնարկված գրագետ գործողությունների շնորհիվ կասեցվել է։ Մեր ճորաбаժանումները հետապնդել են փախչող թշնամուն եւ ոչնչացնել նրանց։ Ներկապահին ճակատային գծի տվյալ հատվածում օպերատիվ մարտավարական իրադրությունը լրիվությամբ գտնվում է Պաշտպանության բանակի բաժանումների վերահսկողության ներքո։ Սահմանում ծիրող իրավիճակի մասին է խոսել Արցախի պաշտպանության բանակի նախկին խոսնակ Սենոր Հասրացյանը։ Նա նշել է, որ մարտական թաթարաբեմի վերածված Արցախում այս օրերին նկատվում է հակառակորդի կողմից վարվող գործողությունների աստիճանական ապասիվացում, ինչն ամենովինչի նշանակում որ թուրք-ադրբեջանական հայաճինջ ծրագրերը նահանջեն ապրում։ Նա նշել է, թե անհերքելի է փաստը, որ պատรัส մի սկզբնական շրջանում ճշտնամական Ալյանսը օգտվելով հայկական կողմի հանդեպ ունեցած մարտկային երաշանցությունից մեծ կորուստների գնով կարողացավ ռազմաճակատի որոշ հատվածներում հասնել որոշակի հաջողությունների սակայն հետագա օրերին նույն սերընթացությամբ զարգացրել է ձերբերումները ալևս անզոր է նա նշում է արդեն իսկ ակնհայտ է որ պատերազմը մտել է տևական փուլ իսկ դա նշանակում է որ հակառակորդի ակնկալած հեշթ հաղթանակը ոչ միայն ապակա չունի այլև կատարվելու է ճիշտ այն ինչ տեղի է ունեցել արցախյան առաջին պատերազմի արդյունքում